եղբայրը ես ոնց արթնեցի, առավոտը բացվել է և բարև բարի գլուստ իմ նոր վիդեոս մենք նկարում ենք իմ հերթական գյուղի վիդեոն ու ժողովուրդս բերեք ամենաառաջինը դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, որ բաց չթողնեք մեր մյուս վիդեոները։ Մենք վերցնենք մեր մատիգան ու եթենք մեր աշխատանքները անելու, էլի։ Այսպես դուռը փակում ենք։ Եթանք գյուղացիներիս հետ ենք։ Բարևներ գյուղացիներ, ո՞նց եք։ Բարև, բարև, լավ ենք, դու ո՞նց ես։ Նորմալ։ Լավ, ես եթամ ագարոտները հավաքեմ, ես լիշտը լիք գործ ունեմ։ Հենց այսինց հավաքենք։ Մեզի պետք է այս ագարոտները, էլի։ Հենց հետո էլ ցանենք մեր համար։ Ա, գյուղացիները գիշերը եկել էր, գազագին գյուղացին տունս ասում էր, վրաս բան պետք է ասեմ, կակրաս կեթանք տենանք ինչ ա ասում, էլի։ Հենց էսի սենց ենք ցանում, բայց բերեք հիմա էլ եթանք տենանք ինչ էր ասում։ Գազագին գյուղացի, գիշերը ինչ էիր եկել քունս խանգարում, ինչ ես ասում, բան պետք է ասեիր, ասա, լավ առավոտը բացվել է, կարաս ասես։ Դե, գյուղի բոլոր փողերը գողացել են։ Ինչ ես խոսում, ո՞վ ա գողացել։ Ոչ մեկ չգիտի, գողացել են, տարել են։ Հասկացա, ժողտենաս ո՞վ ա գողացել։ Իմ փողերը տեղում էին։ Իմ փողերի տեղը ոչ մեկ չգիտի։ Իմ փողերը չեն կարա գողանան ուղղակի հենց տենց։ Ինքը ասեց գյուղի փողերը։ Դե էն փողերի մասին է, որը որ գյուղապետը ամեն ամիս տալիս է գյուղացիներին։ Ու էս ամսվանը չի տվել։ Էդ փողերը գողացվել ա։ Արա, բայց ո՞վ պետք ա տես բան աներ, ժող։ Տարօրինակ ա։ Ո՞վ պետք ա տես բան աներ։ Համ զարմանալի ա, որ գյուղում առաջի անգամ տենց մասշտաբային գողություն եղավ։ Համ էլ տարօրինակ ա, ով պետք ա տես բան աներ են որ։ Ես մի քանի հոգու վրա եմ կասկածում, որը եթամ իրանց կհարցնենք, եթե իրանք եղան, հենց այդ բանը կձերբակալենք, եթե իրանք չեղան, թողենք թող եթան։ Բայց դժվար ժող, ով կարա արած լինի։ Շատ դժվար ա լինելու, որոշենք տենենք ով ա արե։ Բայց պետք ա գտնենք մեղավորին։ Որովհետև իր շատ մեծ փող ա։ Խոսքը գնում ա մի 400 ստակ իզուբրուդի մասին։ Որը որ սենց թանկանոց ադամանդի բլոկներ էր առվը դրվե, որ քիչ երևա, տենց էլի ջոգեցիկ։ Բայց ով կարա արած լինի։ Գյուղապետը տանն ա։ Վալոդը ստեղ ա, հուսով եմ։ Վալոդ, այ ախպեր, իմացել ես ինչ ա եղել։ Հա, իմացել եմ, սաղ փողերը թալանել են դրանք։ Ով են թալանել, բայց դու գիտես։ Դե չէ, բայց դե, ով որ թալանել ա, վատ բան ա արել հաստատ։ Այ ախպեր, արա, էս ինչ են անում, արա, գյուղում, ժող։ Բժշկի փողերն են տար։ Բժիշկ, բարև, բժիշկ ջան, քեզնից բան թալանել են։ Ինձնից չէ, բայց գյուղի բյուջեն թալանել են։ Ոնց։ Դե, փողերը, որ նախարարությունը ուղարկում ա գյուղի համար, թալանվել ա։ Հասկացա։ Արա, բայց ով պետք ա աներ, ժողովուրդ, տենց քայլ։ Ով կարա արած լինի։ Չեմ հասկանում։ Բերեք լավ վեշեր դնենք տանը։ Այսինքն ենք։ Մեր համար սիրուն ձևով դասավորենք տանը, թող եթա։ Всё։ Բերեք մտածենք, տենենք ում ենք հարցնելու։ Ես կասկածում եմ, ժողովուրդ, կապույտ գյուղից վրա, Վալոդի աղբոր էլի, մեկ էլ, չգիտես խի, բայց եկեք ասեմ ում, ստե չի երևում, որ ասեմ։ Կապույտ գյուղից վրա եմ կասկածում, մեկ էլ էս կարաշնվի հոտի, որովհետև ինքը էս վերջերս ա, որ գյուղացիների հետ մոտիկություն ա անում։ Բերեք գնենք հարցախ քննենք էլի։ Նայեք, ժողովուրդ, ես մի երկու հոգու պատահական, զուտ պատահական, էս կողմ եմ տանելու ու հարցաքննեմ։ Քննիչ բան չեմ, հա, չենք կանչի, որ տենց բան չլինի, ջոգեցիկ, չեն գնենք քաշքշուկի մեջ։ Ուղղակի ես կհարցաքննեմ, օքեյ։ Լավ, ինչ ուզում ես արա։ Դե առաջինը կհարցնեմ քեզ։ Արի էս կողմ, ես քեզ կօգնեմ։ Տենենք, հենց։ Առաջինը, դու էդ ժամանակ, որ դեպքը պատահել ա, որտե՞ղ ես եղել։ Ես աղբորս տանն եմ եղել։ Հասկացա։ Վալոդի տանն ես եղել, փաստորեն։ Իսկ դու դեպքի մասին ե՞րբ ես իմացել։ Դե, հենց նոր, որ տղերքը խոսում էին, ես իմացա։ Օքեյ։ Իսկ դու էս քանի օրը ինչո՞վ ես զբաղվել, ավելի բան էլի, ի՞նչ գործ ես արել։ Դե ես առհասարակ տղեքի հետ ֆռֆռում ենք, մեր համար կանգնում ենք, խոսում ենք գյուղի անցուդարձից։ Փաստորեն տղեքի հետ խոսալուց ես դու իմացել։ Էդ էլ հասկացանք։ Իսկ դու կոնկրետ տղեքը քեզ ե՞րբ են ասել, հենց նոր, թե ոնց որ Գազագույն գյուղացին ինձ գիշերը։ Դե գիշերը դեպքը պատահել ա։ Իսկ դու որտե՞ղ ես, գիտես, որ գիշերն ա դեպքը պատահել։ Դե ես գիշերը ձեներ եմ լսել։ Հայտի դու ինչ, ոնց ասեմ քեզ, դու ինչ գիտես, որ հենց այդ ձեներն ա եղել, կողոպուտի ձենը։ Դե ինչ-որ մեկը գոռում էր հայ Սաքո զարդի բան եմ ասում։ Էդի էն կողմ դիր, որովհետև էդի Գազագույն գյուղացին ա եղել։ Էդի մեկ։ Երկրորդ, դու այդ ժամանակ քո տունը Վալոդի տունն ա, դուք երկու աղբեր մի տան մեջ եք։ Դու տեղից ստեղ ո՞նց ես լսել։ Էդ ա ինձ հետաքրքիր։ Դե ես այդ ժամանակ ագարոտի կողը կանգնած եմ եղել։ Մի վայրկյան, դու գիշերվա 1000-ին ագարոտի կողը ի՞նչ էիր անում, մի հատ կասես։ Չէ, ուզում եմ ջոգեմ էլի, դու այդ ժամին ի՞նչ գործ ունեիր դե։ Դե ես այդ ժամին եկել էի ուղղակի ծաղիկ հավաքելու։ Հասկացա։ Ապրես շատ, քեզ կտանեմ քո տեղը։ Այսինց, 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 ստեղ կանգնի։ Երկրորդը դու ես։ Արի։ Արի կասեմ, այստեղ նորմալ ա։ Դու դեպքի ժամանակ որտե՞ղ ես եղել։ Ես տանն եմ եղել։ Հասկացա։ Իսկ դու ե՞րբ ես իմացել դեպքի մասին։ Հենց նոր ասեցին։ Այսինքն դու գիշերը չես իմացել։ Գիշերն ա եղել։ Հա, գիշերն ա եղել։ Դե ես քնած եմ շուտ, չեմ հելնում, ես գիշերը տես շատ եմ քնում էլի։ Հասկացա, հասկացա։ Հենց քեզ էլ իմացանք։ Փաստորեն ուշ ես զարթնել։ Դե հա, որ ուշ քնում եմ, ուշ էլ զարթնում եմ։ Իսկ դու խի՞ ես ուշ քնում, մի հատ ինձ դե, եթե գաղտնիք չի, կասես։ Հա, խաղեր եմ խաղում սաղ գիշեր։ Հասկացա։ Ապրես շատ, որ խոսացիր։ Չէ, ոնց որ ինքը մաքուր հոտ էր, էլի։ Մտնենք գյուղապետի տուն, տենենք ինչ անում։ Անճաշակ։ Էй, գյուղապետ, ի՞նչ կա, ո՞նց ես։ Դե ինչ պետք ա լինի, սաղ գյուղս թալանել էլ է դրանք։ Հասկացա։ Բայց անճաշակ պոլում ճաշակն ա որ։ Էդի ես եմ տենց արել, գորշուն ես հեռու կանգնի դրանից։ Գորշունից հեռու կանգնի։ Հա, լավ։ Թե չէ կփլվի։ Չհասկացա, խի պետք ա փլվի։ Իմաստը ո՞րն ա, որ պետք ա փլվի։ Այդ ա ասում եմ հեռու կանգնի, վայ, դե բան եմ պահել։ Ի՞նչ ես արել, լը մի հատ էլ ասա։ Էդ բանը, իմ շորերն ա, հին շորերը։ Հա, հին շորերն ա։ Լավ, չեմ կանգնի վրան։ Ժողովուրդ, խի ինձի թվում, որ կողոպուտը գյուղապետն ա կազմակերպել, որ իրան քաղաքապետարանը մի հատ է փող կա։ Լավ։ Հիմա ուզում ես ասես, որ ստեղ թռվռեմ կբլի։ Հա, մի երևի։ Գյուղապետ, ես քեզ ուրիշ մարդ եմ։ Չէ։ Իմ հետ դու անկեղծ ես։ Չէ։ Բա անկեղծացի։ Լավ, քեզ կասեմ։ Ինչ պետք է ասես։ Այն, որ ես գուշակել եմ արդեն։ Դե հա, գուշակել ես, դրա համար կասեմ, էդ փոսը բացի հələ, հեշտ ա բացվում։ Գյուղապետ, գյուղապետ, հələ ստե նայ ժողովուրդ։ Մնում է մարդ չկա տենա, որ էսի արել։ Միամիտ ծակ բերանները գնան ոստիկանություն դիմեն։ Ուղղակի ուզում եմ ջոգեմ, ես ճիշտ եմ, հա, դու տենց ես արել, որ էլի փող տան։ Դե հա, փողս քչություն էր անում։ Լավ։ Դու ստեից ինձ աշխատավարձ էլ ես տալիս, չէ՞։ Դրա համար բան չեմ ասում։ Այ արա։ Լավ։ Գոնե անելուց առաջ տենց բաներ ինձի ասա, որ չգնամ գյուղացիներին հարցաքննեմ։ Լավ, մյուս անգամ կասեմ, հե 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 հե։ Մյուս անգամ էլ չանես։ Այ արա, էս ինչ անում ես գյուղապետարան ատորի ժողովուրդ։ Ինչ ասես անում ա։ Ինչ տեսը չէինք տեսել, սենց բան չէինք տեսել։ Կարճ շորտս դնում ենք լայքերը, բաժանորդագրվում ենք ալիքին, իսկ մենք կհանդիպենք մյուս վիդեոներում։